Artık ne yapabilir gerek ne? Hayat sana harap edilir mi? Coşku bir kere. Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցան ազգային ժողովի ընտրություններ, սահմանական բարեփոխումներից հետո առաջին ընտրությունները, կարող ենք շնորհավորել մեր հասարակությանը, բոլոր քաղաքական ուժերին, որ Հայաստանի Հանրապետությանը հաջողվեց նոր ընտրական օրենսդրքի հիման վրա կազմակերպել ժողովրդավարական, թափանցիկ, մրցակցային ընտրություն. Սա բոլորիս հաջողությունն է եւ անկախ նրանից թե քանի կուսակցություն եւ դաշինք կլինեն ապագա խորհրդանանում այլևս հասարակության հաղթանակ այլևս ժողովրդավարության հաղթանակ Հայաստանի Հանրապետությունում անքննելի փաստ է անշարժելի է որ Հայաստանը գնում է պարլամենտարիզմի զարգացման ճանապարհով բազմագարտության զարգացման ճանապարհով Եվ այստեղ մեծ է թե քաղաքական ուժերի, թե քաղաքացիական հասարակության, թե լիատվամիջոցների եւ թե բնականաբար ողջ հասարակության դեր։ Արդեն ստանում ենք առաջին տվյալները թե հեռավոր մարզերից եւ թե մայրաքաղաքից, չեմ ուզում շտապել, բայց տենդենսը բավականին դրական է Հայաստանի Հանրապետական Հանրապետության համար, կան եւ էքսիթ պոլի տվյալները եւ կոնկրետ մենք ստանում ենք տվյալներ Հայաստանի տարբեր տեղամասերից եւ անվիճելի է որ Հայաստանի Հանրապետական Հուսալությունը առաջամարտիկն է ընտրական մարաթոնը։ Եթե հարցեք ունենաք, ես պատասխանեմ։ Այո, պարոն Շարմազանը քիչ առաջ կոնգրես ՀՀԿ Դաշինքի Մանուկյանը հայտարարել է, որ իր համարգով է անհասկանալի եւ անբացատրելի մասնակցության բարձր թիվը։ Նա նաեւ ասել է, որ 200 000-ից ավել մարդ իր կարծիքով քվեարկել է ավել։ Եվ երկրորդ Գալիա Հարցին պատասխանել է եւ երկրորդ հարցին պատասխանել։ Ինձ համար անհասկանալի է հարգելի պարոն Արամ Մանուկյանի նման հայտարարության դրդապատճառը։ Ընդամենը առավոտյան եւ 3-3-օյան նրա խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը հավաքածում է բոլորիս, այդու նաեւ ձեզ, մեծ իշխանությունների եւ հայությանը, որ գործնականում անհնար է այս ընդրական օրենսգրքով որևէ կեղծիք։ Հիմա 2 չի, 200 չի, արդեն 200,000 կազմում անլուրջ է։ Ընդդեմ հայտարարություն անելուց առաջ գոնե ուշադիր հետևել իրենց քաղաքական ուժի ղեկավարների ընդամենը 24 ժամ առաջ արած հայտարարությունները եւս մեկ անգամ վերահաստատում են այս ընդրական օրենսգիրքը գործնականում զրոյի է հասցնում որևէ սուբյեկտիվ միջամտություն որևէ մարդկային միջամտություն ես չեմ բացատրում որ կարող է 1 2 3 10 կամ 12 դեպքեր եղած լինեն փորձել եղած լինեն բայց այն որ անհնար է դա գործականում սա է փաստը դուք ինքներդ տեսա եւ երկրորդը չի եղել գետ 1 ահազանգ որի հետևից իրավապահ մարմինները կենտրոնական անդրական հանձնաժողովի ներկայացուցիչները օմբուդսմենը մենք որպես քաղաքական իշխանություն չարձականքենք եւ այս իմաստով կարծում եմ ես ոչ շնորհավորում եմ հենց այնպես չեմ շնորհավորում իրենց եմ շնորհավորում որ նաեւ իրենց մասնակցությամբ մենք կարողացանք ունենալ այնպիսի ընդրական օրենսգիրք, որի արդյունքում անկախ դրանից ով հաջողության կհասնի, ով հաջողության չհասնի, ժողովրդավարական զարգացումը Հայաստանում անշարժելի է։ Այս ընդրական օրենսգիրքի ընդունումը եւ այսօրվա արդեն 3-րդ ընտրությունները ցույց տվեցին, որ Հայաստանում այլևս ընտրողը եւ հանրությունը չի կարող կասկածել իր քվեն տեղի հասել թե տեղ չի հասել։ Որովհետև այնպիսի մեխանիզմ է ներդրվել, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ուժ, յուրաքանչյուր դիտորդ, եթե ցույց է տալիս, որ այս գերիչը չկա, ինքը պետք է ապատուցի։ Եվ այս իմաստով ես եւս մեկ անգամ հորդորում եմ իմ բոլոր ընկերներին, իմ բոլոր գործընկերներին մի կողմ դնել ներազգական ուսակցական շահը եւ հայտարարություն անելուց առաջ գոնե հետեւել իրենց իսկ ուսակցական գործընկերների ընդամենը մի օր առաջ արած հայտարարությունների։
անշարժ մասամբ եւ երկրորդ հարցը